Քանի որ ես իմ ծնված օրվանից ապրում եմ Նոր Նորքում, այսօր հետաքրքիր փաստեր կներկայացնեմ հենց իմ վարչական շրջանի՝ Նոր Նորքի մասին։ Նոր Նորքը Հայաստանի մայրաքաղաք Երևանի վարչական շրջաններից մեկն է, ընդգրկում է Նոր Նորքի առաջինից իններորդ զանգվածները և Ջրվեժի, Բանավան ու Մայակ թաղամասերը, ընդհանուր սահմաններ ունի Ավան, Էրեբունի, Կենտրոն, Նորք-Մարաշ և Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանների հետ։ Նոր Նորք համայնքը կազմավորվել է 1966 թվականին։ Այս համայնքում է գտնվում մայրաքաղաքի ամենաբարձրադիր վայրը՝ Նոր Նորք համայնքի Սուրբ Սարգիս եկեղեցուն հարակից բլուրը՝ ծովի մակարդակից 1370 մետր բարձրությամբ։ Նոր Նորք համայնքում կան մի շարք հանրակրթական դպրոցներ, մանկապարտեզներ, քոլեջներ, արհեստագործական ուսումնարան, կենտրոնական գրադարան, մշակույթի կենտրոն, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, չորս մարզադպրոց, Նասենի անվան թանգարանը, գործում են երկու գիտահետազոտական ինստիտուտ և այլն։ Քաղաքի պատմամշակութային արժեքներից համայնքում կան 29 հուշարձան, 10 կոթող, 15 արձան, չորս խաչքար և այլն։ Նոր Նորքում են գտնվում Գայի պողոտան, Նասենի անվան այգին, Թաթուլ Կրպեյանի անվան այգին, Տիգրան Մեծի զբոսայգին, Ջրաշխարը և այլն։ Հուշարձաններից՝ Տորք Անգեղի հուշարձանը, Հայկ Նահապետի արձանը, Տիգրան Մեծի հուշարձանը, Բայրոն արձանը, Կարեն Դեմիրճյանի կիսանդրին։ Տաճարներից՝ Սուրբ Սարգիս եկեղեցին, Սուրբ Աստվածածին եկեղեցին։